ուղակի խայտառակություն էր օլիմպիական խաղերի բացումը։ Եվ այնտեղ ներկա էր Հայաստանի Հանրապետության նախագահը, ում ճանաչում են իրենց պաշտպանի ժողովուրդը մենակ և իրենց ընտանիքի անդամները։ Что за мужик? Ինչ գործ ունեն նուդիստները տրուսիկներով Հայաստանի Հանրապետության հրապարակում ամռան կեսին ցերեկով։ Ոնց կարող է այսքան ծայրահեղ լինել մի ազգ, երբ նույն քաղաքում ապրեն կերատինե սանրվածքներով և նիվաներով տղաներ, որպես սուբկուլտուրա, ենթամշակույթ, և միաժամանակ այդ քաղաքում Հանրապետության հրապարակում տժան, կուպալնիկով, մայկատ առած, մայկատ ռուսիկով, ինչ-որ աղջիկներ և տղաներ։ Այո, ես քո հետ համաձայն եմ, որ Արուս Կավկազը չարյաց փոքրագույն է։ Доброе утро, дорогие мои! Այդպես միանգամից այսպես սկսեցին աներգանքի սյունին գամել այդ դասիրակչուհուն, արդեն մահապատիժ էին պահանջում շատերը, մեդիա հարթակներով սոցիալական գնաց վայրլ և տարածվում էր այդ լուսանկարը։ Այն դեպքում, երբ ծնողները հավաքվեցին, գնացին ու ասացին, որ մենք ոչ մեկի չեմ գողոքում, ոչ մի բողոք չունենք, ուզում եմ ներկայացնենք Համլետ Մինասյանին։ Բուգի-բուգի ժանրում, իհարկե, դա եղել է ինչ-որ սենց սպիտակագրավի երևի նման մի բան դրսևորվում։ Հաղորդման հովանավորներ, Lions Partners Insurance Agency, Venus Gifts խանութ սրահ, Zara Travel ճամփորդական գործակալություն, Hill Restaurant, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, Omorphia գեղեցկության սրահ, Tun La Major Restaurant, Tulip Drip Flowers ծաղկի սրահ, The Gregorian Law Firm իրավաբան Աննա Գրիգորյան, Elite Dental Group ատամնաբուժ Անդրե Էլիասյան, MX Motors Lounge and Leasing. Helps me clear my head. The sky has the answers, even if the clouds fill it instead. I don't need your worries. Character Dance Studio-ն Գլենդելում գտնվող իր ֆանտաստիկ երկու սրահներում դասընթացների է հրավիրում Փարի բոլոր սիրահարներին։ Դուք կամ ձեր փոքրիկը նախընտրում եք հայկական պարեր, հիփ-հոփ, բալետ թե լատինաամերիկյան կամ այլազգի պարեր։ Հենց այստեղ Character Dance Studio-ում ձեզ կսովորեցնեն եւ պրոֆեսիոնալ, եւ սիրողական պարեր։ Պատրաստվում եք ձեր փսակադրությանը, ուրեմն վստահ եղեք, որ ձեր հարսանեկան պարն անմոռանալի կլինի։ Իդեպ Գլենդելում արդեն գործում է երկրորդ սրահը, վերանորոգված ու գերհագեցած տեխնիկական հնարավորություններով, որը կարելի է նաև վարձակալել։ Character Dance Studio և տասնյակ տարիների փորձն ու ազգային ավանդույթները հանդիպում են ժամանակի ռիթմերի հետ։ Ողջույն ձեր պլանշետների եւ հեռախոսների էկրաններին, Օցի Լեզունա եւ ես ու Մհերը եկել ենք որպեսի հերթական անգամ
խոսանք ու քննարկենք այն ամեն ինչի մասին, ինչը դուք քննարկում եք ձեր խոհանոցներում եւ ձեր պատյեզներում։ Մենք շնորհակալ ենք, որ դուք շարունակում եք հետևել, տարածել, մեկնաբանել եւ կիսվել գրառումներով, թեև հայկական YouTube-ի տիրույթում հիմա տենդենս կա, որ դիտելիությունը բոլոր հաղորդումների իջնում են, որովհետեւ YouTube-ը փոխել է ալգորիթմերը եւ այլևս suggestion-ները, առաջարկությունները այդքան հաճախ չի անում որևէ վիդեոից հետո, բայց podcast-ը նույն ստաբիլությամբ դուք շարունակում եք դիտել Օցի լեզվի թողարկումները, որի համար իսկապես շնորհակալ ենք։ Որքան էլ որ YouTube-ը ճուզող է, այնուամենայնիվ մեր մշտական դիտողները ուզող են եւ իհարկե ձեր ակտիվությունը նպաստում է, որպեսզի մենք լինենք, մնանք, ինչն էլ սիրով անում ենք։ Ու շատ հավեսա նաև որ գրում եք ու առաջարկում եք թեմաներ ու նաև հավեսա որ կարոտում եք։ Մի տեսակ քնայս չի որ մենք մեզ թանկացնում ենք, ուղղակի այնպես է ստացվել որ այս տարի անընդհատ կամ Մհերը Լոս Անջելեսում չի, կամ ես Լոս Անջելեսում չեմ եւ այսպես ինչ որ անընդհատ ուշուշ ենք տալիս Օցի լեզու։ Դեն շարժվում ենք առաջ եւ առաջին ռաունդում քննարկում վերջին շրջանի ամենաքննարկվող միջոցառումներից մեկը։ Դե ինչ round 1 եւ ինչպես արդեն մայրը ասեց, պետք է քննարկենք, պետք է խոսենք շատ կարեւորագույն մի միջոցառման մասին, որի վրա սևեռված է ողջ աշխարհի ուշադրությունը։ Դա օլիմպիական խաղերն է, որը այս անգամ տեղի է ունենում Փարիզում։ Բացի նրանից, որ փարիզեցիների եւ Փարիզ այցելած մարդկանց նյարդերը տեղի են տալիս խցանումների, անանցանելի փողոցների եւ անհարմարավետության պատճառով քաղաքում այսպես բնակվելու կամ ժամանակավորապես այդտեղ լինելու նյարդերը տեղի են տալիս նաեւ հերուստալիտողների կամ այդ միջոցառմանը հետևողների մեծ մասի, որովհետեւ իսկապես կոնտեքստից դուրս է եկել արդեն սպորտային միջոցառումը եւ դարձել է freak show LGBT ուղղությամբ կամ տարերով։ Բացման հանդիսավոր արարողությունը իսկապես, չգիտեմ, գեղեցիկ էր, էսթետիկ էր եւ Փարիզին բնորոշ, բայց միաժամանակ այնտեղ կային ֆրիկեր եւ անհասկանալի երևույթներ, որոնք ըստիս որևէ կապ չունեն սպորտի հետ։ Առաջին հերթին ինձ համար տարօրինակ է եւ անհասկանալի, թե ինչու տրադիցիոն համարվող այս միջոցառումը եւ տրադիցիոն ուղղությամբ սպորտի պիտի այդքան շատ ֆրիկներ իր մեջ ունենա եւ այդքան շատ հակասական կերպարներ։ Եթե դա լիներ ինչ որ շքերթ, եթե դա լիներ անգամ եվրատեսիլ, մենք կհասկանայինք, որ դա ինչ որտեղ ընդունելի է եւ ինչ որտեղ իր տեղն ունի, բայց պիտի ընկալենք բոլորս, որ սպորտը դա իսկապես ավանդույթներից եկած, դեր հին Հունաստանից, հին Հռոմից եկած ինչ որ ուղղություն է, կյանքի ոճը եւ ապրելակերպը, որը ամենևին կապ չունի այդ շոուների հետ։ Նայ, ես քո հետ համաձայն եմ, հիմա ուշադիր լսում եի, բայց եթե նայենք ժամանակի եւ տարածության մեջ, կհասկանանք, որ մեր փոխարեն որոշ մարդիկ որոշում են եւ տարիներ անց, տասնամյակներ անց, այնինչ այսօր մեր համար այսպես անհասկանալի է եւ անընդունելի, կամաց-կամաց դառնում է ընդունելի եւ հասկանալի։ Այն որ ջուրը քար է ծակում, այդ ասացվածքը այստեղ լրիվ ընդունելի է։ Հիմա դու բերեցիր զուգար Եվրատեսիլի հետ եւ այսօր քո համար ընդունելի է կամ իմ համար կամ շատերի համար Եվրատեսիլում այդ ֆրիկությունը, չէ՞, ասենք Կոնչիտայի ելույթը կամ այդ ֆինական այդ ռոք խմբի ելույթը սատանիստական, բայց դու պատկերացնում ես, ասենք 45 տարի առաջ, երբ Եվրատեսիլում հաղթում էր Սելին Դիոնը կամ Աբան, նման զավեշտալի ինչ որ մեկը հայտնվեր բեմում, տարիներ տարիների ընթացքում կամաց կամաց Իսրայելից հաղթել էր Դանա Ինտերնեշնալը, որը եւս հա, բայց դա ոչ այնքան բաղադրեց Դանայի միջոցով, արդեն Դանայով սկսեցին փոխել կամաց կամաց։ Հիմա ինչ վերաբերում է օլիմպիական խաղերին, մինչև բացման առաջադրնալը, նախ ես խղճում եմ Փարիզեցիներին, որովհետև ես մայիսին Փարիզում էի ու գիտես ինչ էի անդադ մտածում, երբ որ քայլում եի քաղաքակենտրոն, ինչ մեղք են բոլոր այն մարդիկ, ովքեր ամբողջ կյանքում երազել են գնալ Փարիզ, չէ՞, արտահայտություն կա ասում է տեսնել Փարիզը եւ մեռնել, երազել են փող են հավաքելու, գնացել են Փարիզ, հայտնվել են մայիս ամսին 2024 թվականի Փարիզում ու տեսնում են այդ բարիկադները, ամբողջ քաղաքը բարիկադներ էր, ամբողջ քաղաքը պատնեշներ էր, փշալարեր էր եւ շինարարություն։
Եվ որքանով որ ես գիտեմ, QR կոդերով են միայն կարողանում շարժվել այս տարածքից։ Այո, տեղաշարժման հետ կապված բնականաբար լիքը բարդություններ եւ քաղաքի կենտրոնը վերածվել էր մի ամբողջ մեծ հսկայական շինհրապարակի։ Ասենք Էֆելյան աշտարակը դու չէի կարող տեսնել այնպես ինչպես կա, որովհետեւ դիմացը սարքվում էր տրիբունաներ, առելի ստադիոններ, նույնը արվում էր Կոնկորդի հրապարակում եւ այլն եւ այլն։ Ամենտեղ տրիբունաներ կամուրջների վրա Սենայի եւ Սենայի ողջ երկայնքով տրիբունաներ։ Հիմա ինչ վերաբերում է օլիմպիական խաղերի բացմանը, ես կարծում եմ, որ այստեղ երկու կարծիք լինել չի կարող, ուղղակի խայտառակություն է օլիմպիական խաղերի բացումը։ Այդպես են կարծում փարիզեցիները, այդպես են կարծում բոլոր հեռուստատեսողները, այդպես են կարծում մուսուլմանական աշխարհի ներկայացուցիչները եւ նաեւ քրիստոնեական աշխարհի մոլերանտ հավատացյալներն ու աթեիստները, որովհետեւ այն որ արել էին այս տարի ֆրանսիացիները, դա ուղղակի չգիտեմ դա ինչ էր։ Դա խայտառակություն էր իմ կարծիքով, որովհետև վաճառել տոմսեր մարդկանց 2000-ից 2700 եվրոյով, նստացնել Սենագետի ափին եւ թույլ չտալ, որ Անձրևանոց մարդիկ բռնեն, որովհետև պարզվում է տոմսերի վրա գրված է եղել, որ Անձրևանոց չի կարելի, եւ մարդիկ նստեն ու թրջվեն ու էկրաների վրա նայեն այն, որ մենք նայում ենք տանը հեռուստացույցով, եւ ոչինչ չտեսնել բացի պղտոր ու կեղտոտ Սենայի ջրերը, դա ուղղակի մեղմասած խայտառակություն է, որովհետև այն ամեն ինչ, որ մտածված էր ռեժիսորի կողմից, դա լրիվ հեռուստատեսային կոնտենտ էր, մտածված էր հեռուստատեսային կոնտենտ եւ արտադրանք ստանալու համար։ Իսկ օլիմպիադայի բացումներն ու փակումները հիմնականում արվում են ստադիոնում եւ մասսայական միջոցառումներ են լինում, մասսայական ուղղակի տեսարաններով, լիքը մարդկանց մասնակցությամբ եւ այլն եւ այլն։ Գլխավոր խնդիր իմ կարծիքով դա էներգետիկայի իսպար բացակայությունն էր, ինչը որովհետեւ նման մասշտաբի միջոցառումներ լինեն դրանք օլիմպիական խաղերի բացում, լինեն դրանք, չգիտեմ, Super Bowl, ամերիկյան ֆուտբոլի առաջնություն եւ այլն, այդտեղ գլխավոր ամենակարևոր հանգամանքը դա տրիբունաների, այսինքն ստադիոնների մարդկային հետադարձ արձագանքն է, բղավոցների եւ գոչյունների շնորհիվ։ Եթե ես ցանկանայի լսել պարզապես Բյոնսեի երգերը, կմիացնեի Բյոնսեի երգերը։ Ես ուզում եմ տեսնել Բյոնսեի կենթանի հնչողությամբ Super Bowl-ի ելույթը եւ հասկանալ, թե ինչպես է տրիբունան իրեն ընդունում։ Ինձ համար, ես մեծ երկրպագու եմ եղել ողջ կյանքիս ընթացքում Lady Gaga-ի բոլոր ժամանակաշրջանների եւ բոլոր դրսեւոլումների, բոլոր ալբոմներից, Born This Way-ից մինչեւ Monster եւ այլն։ Բայց միաժամանակ ինձ համար ամենատհաճ ելույթներից մեկն էր Lady Gaga-ի, երբ չկար որևէ աուդիտորիա, երբ պարզապես ինչ որ սցենայի աստիճանների վրա նրան ստիպել էին անել բուրլեսկ շոու, եկեք փորձենք հասկանալ համատեքստում ինչու պիտի Lady Gaga-ն սպորտային միջոցառմանը, որը պարզապես առողջ ապրելակերպ եւ մրցակցություն քարոզելու համար է, առողջ մրցակցություն, պիտի երկի բուրլեսկ շոու անհասկանալի սերի պարողներով, անհասկանալի բմբուլներով, անհասկանալի ծակման երգով եւ ակադեմիական վոկալով եւ ակադեմիական գործիքավորմամբ եւ կենթանի բենդի, այլ ոչ թե օրինակ, այսպես ասած, բարի սլավ իմաստով դուխտվող եւ ոքեշնչող ակտիվ երաշտությամբ, ինչը ընդունված է անել ցանկացած սպորտային միջոցառման։ Այդ թվում եկեք համեմատենք Super Bowl-ի ելույթը սպորտային մեկ այլ միջոցառման Lady Gaga-ի, որտեղ նա ֆանտաստիկ կերպով փառաբանում է Միացյալ Նահանգները եւ ամերիկյան արժեքները, պետական եւ ազգային, եւ օրինակ Փարիզում նրա բուրլեսկ շոուն պարզապես ցույց տալու համար, որ բուրլեսկը գուցե ծնվել է նաեւ Ֆրանսիայից, կամ այդ Moulin Rouge-յան դրամատուրգությունը։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ստեղ ինքնանպատակ է արված, ոչ թե սպորտը ոգեշնչելու եւ սպորտը փառաբանելու, տարածելու, այլ պարզապես ֆրանսիական մշակույթը ցույց տալու համար։ Elm Nail and Beauty Lounge ձեր նոր հասցեն գեղեցկության, էսթետիկ գեղեցկության, ինչպես նաեւ դիմահարդարման, մատնահարդարման, ոտնահարդարման ու վարսահարդարման համար։ Այս սրահում ձեզ կառաջարկեն լավագույն մասնագետների ծառայությունները դիմահարդարման, հոնքերի շտկման, թարթիչների շտկման, թատուի եւ այլ ծառայությունների համար եւս։ Լավագույն մասնագետները հենց այս հասցեով են աշխատում, այնպես որ համոզվելու համար դա պետք է պարզապես մեկ անգամ գալ այստեղ։ Վստահ եմ, ձեզնից շատերին կթվա այս գեղեցիկ եւ թանկ միջավայրը տեսնելով, որ գները շուկայականից բարձր են կամ համապատասխան, օրինակ, Beverly Hills-ի գներին։ Իրականում այստեղ գործում է շուկայական նորմալ մատչելի գներ եւ բարձր որակի ծառայություն։ Մեկ անգամ այցելելով կհամոզվեք դրանում։ Սրահի այս հատվածում ձեզ կառաջարկեն ոտնահարդարման ծառայություններ՝
pedicure, որը վստահ եմ ձեր ընկերուհիների հետ լավագույն ժամանցը կարող է լինել։ Սրահի առանձնացված այս հատվածում ձեզ կառաջարկեն դիմահարդարման ծառայություններ, ինչպես նաև թարթիչների եւ հոնքերի շտկում, ինչպես նաև թաթու։ Վստահ եմ, որ հարմար է միայն այն պարս տարբերակով, որ գալով այս սրահ, այս lounge, դուք կարող եք միանգամից լուծել բազմաթիվ խնդիրներ։ Այս սրահում ձեզ կառաջարկեն դեմքի խնամքի գործընթաց, facial ծառայություններ եւ բնականաբար իհարկե առանձնացված միջավայր, որը ձեզ կօգնի աննկատ մնալ։ Մի խոսքով, այցելեք Elm Beauty and Nail Lounge, որտեղ լավագույն մասնագետները կսպասեն ձեզ։ Իսկ ծառայությունների մասին ավելին իմանալու համար պարզապես կարելի է զանգահարել հեռախոսահամարով կամ այցելել Instagram-յան էջ։ Մեզնից շատերն արդեն հոգնել են միևնույն ռեստորաններից, միևնույն ճաշացանկով եւ միևնույն միջավայրով։ Ձեզնից շատերը ինձ հաճախ են հարցնում, թե ինչպես եւ որտեղ անցկացնել ուրբաթ եւ շաբաթ երեկոները։ Հարցի պատասխանը Գլենդելում նորաբաց Hill ռեստորանում, որտեղ ձեզ կառաջարկեն լավագույն ճաշացանկը ամենատրամաբանական եւ մատչելի գներով։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ երեկոն իրենց բարձր տրամադրությունը կապահովեն նաև երաժիշտներն ու երգիչները, ովքեր ձեզ մի պահ կտեղափոխեն նաև Հայաստան, Երևան։ Ինձ համար նաև կարևոր է ուտելիքի որակը, մաքրությունը եւ այլն, խոհանոցի մաքրությունը արդեն ձեզ ցուցադրում ենք, եւ միաժամանակ պետք է նշել, որ խորովածն օրինակ պատրաստվում է ածուխի վրա, որը կարևոր հանգամանք է։ Այս ուտեստները կարող եք պատվիրել նաև տանը կամ ձեր առանձին միջոցառմանը, որտեղ անցկացնում եք, պարզապես պատվիրելով ուտեստներ Hill ռեստորանից։ Գործում է նաև Uber Eats, DoorDash եւ այլ ծառայությունները։ Մեկ անգամ գալով Hill ռեստորան, դուք կհամոզվեք, որ սա լավագույն միջավայրն է ձեզ համար, ձեր ընտանիքի, ձեր ընկերական միջավայրի։ Այնպես որ վստահեք։ Ողջույն, ես Երևանում եմ։ Ես այցելում Տուն Լամաջոր ռեստորան, որի մասին գիտեն բոլոր նրանք, ովքեր ապրում են Հայաստանում։ Վստահ եմ, որ դուք, եթե նայում եք մեր հաղորդումը Միացյալ Նահանգներից, եւս արդեն քաջածանոթ եք այս ռեստորանի մասին, որովհետեւ ռեստորանի համբավը տարածվել է ողջ աշխարհով մեկ։ Լավ նորություն։ Եթե դուք ապրում եք Լոս Անջելեսում, այսուհետ կարիք չունեք Լամաջո ճաշակելու համար հասնել Երևան։ Տուն Լամաջո ռեստորանը իր մասնաճյուղն է բացում Բրբենքում, ավելի կոնկրետ Գլենօքս Պողոտայի վրա։ Եվ այսուհետ, եթե կարոտել եք Տուն Լամաջոյի ուտեստները եւ ապրում եք Միացյալ Նահանգներում, ուղղակի պետք է այցելել Բրբենք Տուն Լամաջո եւ ճաշակել այն ամենը, ինչ հենց նոր վերել ու հրամցրել են ինձ։ Ամենազավեշտելին էր, որ դիմացի ափից նկարել էին Lady Gaga-ի ելույթը եւ երևում էր, որ ինքը live չի երգում եւ մարդիկ sound-ը չէին լսում, ուղղակի էկրաններին վրա տեսնում էին պատկերը, վիդեո պատկերը։ Փորձել էին ներկայացնել ֆրանսիական մշակույթի մի քանի տարեր, որոնցից մեկն էլ Moulin Rouge-ն է։ Այդ լրիվ Moulin Rouge для бедных էր, շատ վատ Moulin Rouge-ը, որովհետեւ ես ինքս օրիգինալը տեսել եմ, կամ մենք միասին նայել ենք, հիշում ես, մյուզիկալը Նյու Յորքում։ Եթե վերցնեին մի փոքրիկ կտոր տանեին Նյու Յորքյան Moulin Rouge-ից կամ ասենք նույն իրական Moulin Rouge-ից, հաստատ ավելի տպավորիչ կլիներ, ինչ որ արել էին հայտարարություններ։ Lady Gaga-ի ելույթը մեկ այլ կոնֆլիկտով է անդատ ուղեկցվում ելույթից հետո, որովհետեւ շոուերի հեղինակը Dior-ն էր, քանի որ Dior-ի կոնցերնը Louis Vuitton-ի սեփականատերը այս տարի գլխավոր հովանավորներից մեկն է Օլիմպիադայի, բնականաբար հիմնականում հակցրել էին Dior-ի հագուստներ, նույն Celine Dion-ին, նույն Lady Gaga-ին, իսկ այդ հագուստը հեղինակել է տարիներ առաջ Yves Saint Laurent-ը այն երգի համար, որը կատարեց Lady Gaga-ն, այսինքն Yves Saint Laurent-ի եւ Dior-ի նորաձևության տների միջև ինչ-որ կոնֆլիկտ է, որը եւս քննարկվում է նորաձևության աշխարհում։ Ինչ վերաբերում է առանձին պատկերները, երբ նայում էիր, հա, ուրեմն իմ համար անհասկանալի էր, թե ինչ են անում այդ նավի վրա այդ վատ 80-ական թվականների դիսկոտեկի պարողները, ուղիղ 10-15 րոպե, ինչ են պարում, ինչի մասին են պարում։ Ամենակարևոր հարցը, եկեք մենք ինքներս մեզ տանք, ինչ կապ ունի օլիմպիական խաղերի բացման հետ plus size-ի ինչ որ պարող, ինչ որ արտիստ։ Ես ինքս body positive-ի կողմնակից եմ եւ հաստատ անորեքսիկ արտակինով վաղուց արդեն աչքի չեմ ընկնում 10 տարիա, բայց կներեք, սպորտային այս միջոցառումը քարոզում է առողջ ապրելակերպ։
առողջ ապրելակերպ որևէ կերպով չի ասոցացվում ցավոք այդ կնոջ հետ կամ ինչ կապ ունի Քրիստոսի վերջին ընթրիքը իր աշակերտների հետ այդ տեսանի վերաբեմադրումը տեսեք սա առաջին անգամ չի արվում բայց այս թեմային միշտ պետք է մոտենալ չափազանց զգուշ օրինակ գրեմի մրցանակաբաշխությունը այս վերաբեմադրությունը խորհրդավոր ընթրիքի արելա Արիանա Գրանդեն, նույն բանը արելա Դավիթ Լաշապելը, իմ ամենասիրած լուսանկարիչներից մեկը, դեռ 2000-ականներին, երբ ռեպերների էր այդտեղ նստածել, բայց այդ ամեն ինչը չէր վիրավորում հավատացյալների զգացմունքները եւ չէր վիրավորում քրիստոնյա մարդկանց աշխարհով մեկ։ Նույն բանը արելա օրինակ, չգիտեմ, Մուստևեի մրցանակաբաշխությանը, Սվիտլանա Լաբադան, եւ դա շատ Բյոնսենը ամենակարևորը հղի ժամանակ արել Գրեմի ժամանակ նույն բանը։ Բայց որևէ կերպով դրանով չի վիրավորվել հավատացյալների զգացմունքները։ Ինչու պիտի LGBT համայնքի ներկայացուցիչները, ովքեր եւս կարող են քրիստոնյա լինել, ովքեր եւս ընդունելի են, եւս ինձ համար, չգիտեմ, որևէ իրավունք իրենց խախտելը դա հանցագործություն է, բայց միաժամանակ ինչի պիտի այդտեղ իրենք լինեն դոմինանտ։ Եթե մենք խոսում ենք հավասարության մասին, ապա պետք է նաև հավասարության համատեքստում նայել տրադիցիոն ավանդական կողմնորոշում ունեցող մարդկանց իրավունքները եւս, չէ՞։ Նախ հավասարություն չկար, որովհետեւ այնտեղ մի տեսարան կար, երբ գետից անդա դուրս են գալիս արձաններ, ուրեմն այդ բոլոր արձանները կանած արձաններ էին, որոնցից մեկը հայտնի բիսեքսուալ կին ա եղել, պատմական դեմքեր էին եւ հիմնականում ֆեմինիստների հարկ է, եւ այդտեղ երբ որ ջրի տակից դուրս էին գալիս այդ արձանները, այդպես էլ որևէ տղամարդու արձան դուրս չեկա։ Դա մեկ, եւ երկրորդը, որ զարհուրելին էր իմ համար, դա երբ կոնսերժի վրա սկսեցին կրակներ, բոցեր դուրս գալ շենքի, եւ Մարի Անտուանետը իրիս գլուխը կտրած կանգնած էր, եւ ինչ որ անիմացիոն, ինչ որ հնարք էր, գլուխը կտրած ու գոռում էր, գոչում էր ինչ որ արիստոկրատների դեմ ինչ որ արտահայտություններ ասում, եւ ինչ որ heavy metal, ինչ որ սատանայական երաժշտություն սկսվեց, դա եւս զարհուրելի էր իմ համար, իսկ ամենաշատը իհարկե այսօր աշխարհը հավատացյալ, ոչ հավատացյալ, անգամ ես նայել եմ, տեսել եմ մոմեդական բլոգերներ, ոչ քրիստոնյա, աթեիստներ անգամ գրում են եւ քննարկում են տեսանը, որի մասին դու խոսեցիր, դա վերաբերում է խորհրդավոր ընթրիքին, որը կազմակերպիչները իհարկե այստեղ երկու կարծիք կա։ Կազմակերպիչների մի մասը արդարացնում են այդ տեսանանով, որ դա բնավ կապ չունի վերջին ընթրիքի հետ, խորհրդավոր ընթրիքի հետ։ Շատերը պնդում են, որ այս ամենը վերարտադրված է ոչ թե խորհրդավոր ընթրիքը, այլ աստվածների տոն կտավը, որը 400 տարվա պատմություն ունի, եւ հունական դիցաբանությունում հայտնի աստվածներն են այնտեղ քեֆ ուրախություն անում, եւ ասում են, որ այնտեղ ոչ թե Քրիստոսն է 12 առաքյալների հետ, այլ եթե հաշվենք 18 հոգի է, եւ դիմացնել այդ կիսատկրոր կապույտ չաղ մարդը, որ կար, բարեմաստությունները մի կեր փակած եւ ինչ որ sense ծաղիկներով շղթա, դա Դիոնիսն է, որը բազմաթիվ ինչ որ պատկաբերություն, քեֆ, ուրախություն, լավ, բացատրեք ինձ խնդրեմ, նվաստի ինչ կապում է դա սպորտի հետ։ Ինչի, հա, այսինքն մարդիկ նպատակ էին հետապնդել, ինչ որ շուխուր անել, ինչ որ հայպ բռնել եւ դրանով իսկ քննարկման առարկա դարձնել։ Օլիմպիական խաղերի կազմակերպիչները հանդես են եկել հայտարարությամբ, ներողություն են խնդրում, որ վիրավորել են մարդկանց զգացմունքները քրիստոնյաների, այդ դեպքում եթե դա եղել է ոչ թե խորհրդավոր ընթրիքի իմիտացիա, այլ եղել է աստվածների տոնի իմիտացիա, ինչու է ներողություն խնդրում։ Հետո ես գրել էի, ուրեմն աշխարհը բաժանվել է երկու մասի, դա փաստա, և լիքը մարդկանց համար դա ընդունելի է, որովհետև երբ որ ես գրել էի story Instagram-ում, ինձ Ֆրանսիայից մի քանի մարդիկ հետևորդներ գրել էին, որ խնդրում ենք քարիդար մի պրոպագանդեք, և մենք 21-րդ դարում ենք, և մի մոռացեք, որ Ֆրանսիան դա այն երկիրն է, որտեղ կա Շարլի Էբդո, որտեղ ծաղրանկարներ են առանց վախենալու արել մուսուլմանական, ուրեմն հայտնի, որի համար մարդիկ զրկվել են կյանքից։ Այո, մենք Շարլի Էբդոյի երկիրն ենք, և որևէ բան մեզ չի կարող հետ պահել զարգացումից, դա իրենց համար, շատերի համար զարգացում է, շատերի համար դա հետ գնալ է դեպի, չգիտեմ, որ դար։ Իմ համար համենայն դեպս օլիմպիական խաղերի բացառիկ, այսպես
էսթետիկայի, էթիկայի, մասսայականության, հզորության, երաժշտության, պատմության ամեն առումներով ամառայիններից անգերազանցելի է մնում Պեկինը 2008-ի եւ իհարկե ձմեռայիններում անգերազանցելի է մնում Սոչին 2014 թվականին, որտեղ դասական դենտեղ էլ իրար մերժ մի բան կար, բացմանը ելույթ ունեցավ Տատու խումբը նաս Նիդագոնիետ երգով եւ միաժամանակ նաեւ զինվորական նվագախմբով, որում եւս ենթատեքստեր եւ իրարամերժ տարբեր դրսեւորումներ էին մարդիկ տեսնում, բայց ամեն դեպքում բացատրեք ինձ, խնդրեմ, ինչ կապ ուներ այս բուրլեսկի, գլամուրի, անսերխ խրախճանքի հետ մեր օլիմպիական թիմը իրենց սադախլուի սպարտիվ կեքով։ Ես կարծում եմ, որ Բոսկոյի ժամանակներից պահարանում մնացել է երևի մի 10-15 զույգ սպարտիվկա, եւ այդ սպարտիվկեքը վերաձևել էին, որպեսզի մեր մարզիկները եւ մեր պատվիրակությունը հագնի ու ներկայանա Փարիզում։ Տպավորությունները, որ այդ ռուսական ազգային օրնամենտները պարզապես հանել էին այդ հին 2000-ականների սպարտիվկեքից եւ վրան պարզապես փակցրել էին Հայաստանի Հանրապետության զինանշանը։ Ես փորձեցի հասկանալ, արդյոք ռեկավարությունը եւ համապատասխան մարտիկ կապ հաստատել են դիզայներներից գոնե մեկի հետ։ Եվ արդյոք դա դիզայներական մտքի թռիչք է։ Պարզվեց, որ ոչ, դա որևէ դիզայների մտքի թռիչքը չի, դա երիտե ամենայն հավանականությամբ հերի տարբերակը ամենաաշխատողն է, դա Սադախլոյից է։ Այո, եւ ցած Սադախլոյից բերել են, այսպես հիշում եք, կլեչատնի տոպրակներով, որը հիմա բալանսիական օկտոբերտել է եւ արտադրել է եւ վաճառում է։ Հայերը իրենք մտածել են, որ ամեն նոր դա լավ մոռացված հինն է, բայց ճիշտ է, Բոսկոյի ռուսական ֆորման օլիմպիական հավաքականի դա այդքան էլ մոռացված հին չի, որովհետեւ ոչ վաղ անցյալում էր դա, այնպես որ մի քիչ ամոթ է այսօր լիքը օլիմպիական հավաքականներ, ովքեր չեն հավաքնում որևէ մեդալ շահելու, արդեն հայտնի են դարձրել իրենց երկրները, իրենց թիմի, իրենց ուրեմն մարզիկների հագուստով։ Այսօր ես կարդում էի, ուրեմն 50,000 թիվը մի հատ պատկերացրու, 50,000 անգամ ավելացել է մոնղոլյան փնտրելու, ուրեմն բանը Google-ում, երբ որ գրում ես մոնղոլիա, մեկ օրվա ընթացքում պատկերացրու Մոնղոլիայի հավաքականի հագուստի պատճառով մարդիկ նայել էին ու մտածել էին, որտեղ է այս երկիրը, դե բնականաբար բոլորը չեն, որ մեր նման աշխարհագրություն են անցել դպրոցներում, շատերի համար անգամ Ֆրանսիայի մայրաքաղաքը, որ Փարիզն է, դա հայտնություն է, ու ասել են, մեր օրը պտեսնենք ցայ ինչ երկիր է, եւ 50,000 անգամ լիքը երկրներ այդպես փնտրումներով եւ որոնումներով գերազանցել էին նման արդյունքներ, իրենց իսկ արդյունքները մի քանի տասնյակ հազար անգամ, ինչու, որովհետեւ ներկայացել էին այդ նավակների վրա գեղեցիկ հագուստով, ասենք ինչ դեր խանգարում մեզ ներկայանալ հետաքրքիր գեղեցիկ հագուստով, մանավանդ որ մեր մարզիկներն էլ բավական, մարզիկներից մեկն էլ Արտուր Ալեքսանյան Եվրոպայի դեմք էր ընտրված որպես եւ շատ տեղերում։ Ինձ նաեւ հետաքրքիր է մեր տղեկի եւ ոչ միայն տղեկի այս թիմի ներկայացուցիչների հոգեբանական վիճակը այդ ամենի մեջ, որը ընդհանրապես իրենց հետ կապ չունի եւ պիտի որ իրենց մոտ առաջացներ միարթային ջղաձգումներ։ Բայց միաժամանակ նաև անհասկանալ է, թե ինչու Օլիմպիական կոմիտեն Հայաստանի Հանրապետության չի համագործակցում դիզայներների հետ, ովքեր ունեն փորձ ստեղծելու եւ սպորտային համազգեստներ, եւ ռազմական համազգեստներ, եւ ուժային կառույցների համազգեստներ, եւ միաժամանակ պետական այրերի հետ են աշխատում, վարչապետի տիկնոջ հետ են, այսօր գիտեմ հանուն արդարության պիտի ասել, որ վարչապետի տիկինը համագործակցում է գրեթե բոլոր դիզայներների հետ եւ դա անում է շատ գրագետ։ Ինձ օրինակ դուր է գալիս այդ էքսցենտրիկ փոքր դետալները, որ նա մտցնում է իր հագուստների մեջ, հատկապես որ շատ կարճ շորտիկով աստիճանների վրա նստում է, դա ուսամ որևէ դիզայների հեղինակած չի։ Ես նկատի ունեմ պաշտոնական միջոցառումների ընթացքում, երբ կա որևէ, չգիտեմ, ոտքին շղթա կամ ոչ ավանդական մոտեցում կերպարին եւ այլն, դա շատ հետաքրքիր է։ Եվ ինչու չի մեր ազգային օլիմպիական կոմիտեն համագործակցում դիզայներների հետ այլ ներկայման նման սիրողական տարբերակով, դա եւս անհասկանալի է։ Պատկերացնում եմ Բրիջիթ Մակրոնի ոտքին լիներ շղթա։
Բրիջիտ Մակրոնի կերպարը միանգամայն այլ է եւ դա Միշել Օբամայի ոտքին լիներ շղթա։ Միշել Օբաման իդեպ ոչ իկոնայա, Միշել ոչ իկոնայա համարվում նման շորտիկներով նստեր կամ ճղած ջինսեր։ Դա ոչ պաշտոնական միջոց է։ Լավ, օլիմպիական թեմայից արի արի էսթետիկ հակա այդքան այս տարվա օլիմպիական բացումը հակա էսթետիկ էր, բայց ոչ այդքան, ինչքան որ մենք հիմա առադառնում ենք թեմաներին։ Ուրեմն ես կարծում եմ, որ նաև հայտարարություն էր մեր օլիմպիական տան բացման այդ պատկերը, որտեղ Արմենիան, չգիտես թե ինչու, երկու կեսից էին գրել, եւ այնտեղ ներկա էր Հայաստանի Հանրապետության նախագահը, ում ճանաչում են իրենց պայծեզդի ժողովուրդը մենակ եւ իրենց ընտանիքի անդամները, բայց նա Հայաստանի Հանրապետության նախագահն է, գնացել էր եւ հպարտ կանգնել էր ու նկարվել էր Արմենիա այդ գրությունը գրող Հայաստանի տունը, կարծեմ, կոչվում։ Շորտ, ինչ է նշանակում Ար եւ Մենիա։ Որևէ կերպ Ար-ը անգլերենում, հայերենում կամ որևէ լեզվում արտահայտում է որևէ միտք, որը կապ ունի փաստորեն Հայաստանի հետ, եւ ինչ է նշանակում Մենիան։ Չգիտեմ։ Եվ ինչու կիսել, նախ գերբը վերցրել կիսել էի, կիսկսած ինչ որ հագուստի վրա։ Դա արդեն քննարկեցինք։ Հիմա էլ երկրի անունն եք վերցնում, կիսում, կիսկսում։ Ես ուղղակի ես էլ չկարողացա հասկանալ։ Ասենք լիքը մարդիկ պետքա ընկնեին ինչ-որ բանի մեջ, ովքեր որ լավ աշխարհագրություն չգիտեն եւ երկրների անունները լավ չեն տիրապետում, պետքա չկարողանային կարդալ, թե ինչ երկրի մասին է խոսքը, կամ Արը դա ինչ ապավում է, Մենյան որտեղ է գտնվում։ Մի խոսքով, ինչու են մերոնք բոլոր դրսևորումներում այսքան փնթի, ես չեմ կարողանում գտնել դրա պատասխանը։ Միայն պետքա հուսալ, որ մեր մարզիկները, ովքեր արդեն ինչ-որ լավ արդյունքներ գրանցում են, վերջում կգրանցեն հաղթանակներ եւ մեդալներ կբերեն Հայաստան, իսկ Հայաստանը միշտ ունեցել է օլիմպիական ամենատարբեր, ուրեմն խաղերի ժամանակ հաղթողներ, մենք ունենք օլիմպիական չեմպիոններ, այո, ուժային մարզաձևերում, նաեւ ունենք նաև բարնամարզիկ ունենք, որը մի քանի անգամ կարծեմ աշխարհի չեմպիոն է դարձել եւ օլիմպիական չեմպիոն Ազարյանի, Ալբերտ Ազարյանի մասին է խոսքս, ու բազմաթիվ ուրիշ օլիմպիական չեմպիոններ՝ Յուրի Վարդանյան եւ այլն եւ այլն։ Ողջույն, մենք գտնվում ենք Գրիգորյան Law Firm-ում եւ իրավաբան Աննա Գրիգորյան, ով ունի տարիների աշխատանքային փորձ եւ մեծ հայկական սիրտ, զբաղվում է եւ immigration-ի հարցերով եւ will and trust-ով եւ մարմնական վնասվածքներով։ Ողջույն, Աննա։ Ինչու եմ ասում, մեծ սիրտ ունեք, որովհետեւ պետք է ունենալ մեծ սիրտ, որպեսզի զբաղվել մարդկանց ճակատագրերով։ Խոսքը միգրացիայի մասին է, մենք երբեք չենք խրախուսում արտագաղթ Հայաստանից, բայց եթե արդեն դա տեղի ունենում, պետք է անել գրագետ։ Դու ինքդ հենց միգրանտների ընտանիքից ես, Աննա, պատմես որքան նուրբ է, sensitive այս թեման քեզ համար։ It's really sensitive. Իմ ծնողները 20 տարի առաջ են Հայաստանից եկել, ու մեր ընտանիքը մաս-մասա կարողացել ստեղ առաջին եկել է մամաս քույրիկս, հետո նոր մնացած ընտանիքի անդամները, ու շատ երկար immigration process-ը աղել, մինչև մենք ունեցել ենք մեր թղթերը։ Շատ երկար ժամանակ ես դպրոց եմ գնացել, I think մինչև university ես դպրոց եմ գնացել, անօրինական։ Ես պետք էր ավելի շատ գումար վճարեի, քան թե մյուս student-ները։ So այս պատմությունը ու immigrant ընտանիքներին օգնելը շատ հարազատ է, որովհետև ես էլ եմ այդ իմիգրանտներից մեկը։ Աննա, ինչպես սկսել, այսինքն որ քայլից սկսած պետք է կապվել Գրիգորյան Law Firm-ի հետ։ Ամենաառաջի պահից, երբ որ մարդը որոշում է, որ ինքը էլ հնարավորություն չունի հետ վերադառնալու, let's say Հայաստան այս դեպքում, երբ որ ինքը ստեղ գալիս է վիզայով ու ուզում է ինչ-որ ապաստարանի դիմի ու մնա Ամերիկայում, հենց այդ օրվանից պետք է ճիշտ process-ը սկսել, որ ամեն ինչ լինի արագ ու ճիշտ տարբերակով։ Եթե մի քիչ սպասել կամ գնալ ավելի էժան ճանապարներով, ավելի շատ երկար ատևելու ու շատ ավելի դժվար process-ա լինելու, ու վերջում շատ տխուր պատմություններ են լինում։ Եվ ամենավերջում կարևոր մի հարց, գիտեմ, որ վերջին մի քանի տարիների ընթացքում, մասնավորապես 2 տարվա ընթացքում, շատ դանդաղել են լսումները, հա, քեյսերի, դատական process-ները եւ այլն։ Ինչով դա կբացատրեք եւ արդյոք ունեք որևէ լծակներ դա արագացնելու։ Միակ ձևը, որ կարող եմ բացատրել այդ երկար ժամանակ տևելը, ու COVID-ն էլ կապ ունի, COVID-ն էլ շատ դանդաղացրեց այս process-ը, բայց մյուս պատճառը, որ քեյսերը
ճիշտ պատրաստված ձևով չեն ուղարկվում USCIS-ին։ Սո շատ ժամանակ թղթեր են պակասում, շատ ժամանակ սխալ են թղթերը լինում, սո մարդը սպասում է, որ պատասխան ստանա, բայց իրա թղթերը ստուգողը երբեք ճիշտ information-ը չի ունենում։ Սո միշտ չի, որ պետք է մեղադրել պետությանը, ասելով իրանց գործը չեն անում, որտեղ եթե ինչ-որ մեկը ինձ սխալ թուղթ տա, ես ժամանակս չեմ փչացնելու այդ թուղթը ստուգելու համար։ Սո տարբերակները այդ են լինում, կամ ինչ-որ pandemic, որ բոլորի վրա է ազդում, կամ էլ անձամբ այդ մարդու սխալ թղթի ուղարկման պատճառը, որը շատ հեշտությամբ կարելի է ուղղել։ Շնորհակալություն Աննա։ Աննա Գրիգորյանը, ով ներկայացնում է Գրիգորյան Law Firm-ը, անցել է նույն ճանապարհով, ինչով գուցե նաև անցնում եք դուք, այնպես որ զանգահարելով այս հեռախոսահամարով վստահ եմ կգտնեք սպառիչ պատասխաններ։ Էսթետիկ բժշկության հետ կապված ինֆորմացիան շատերի մոտ կարծրատիպորեն ցավոք սահմանափակվում է ընդհանրապես օրինակ շուրթերի մեծացմամբ։ Մինչդեռ այս ոլորտն ու աշխարհը իսկապես չափազանց ծավալուն է։ Այսօր այս թեմայի մասին մենք զրուցելու ենք Artin Beauty Aesthetics-ի հիմնադիր բժիշկ Արտակ Մկրտչյանի հետ։ Եվ խոսելու ենք հատկապես ամբուլատոր վիրահատության վերաբերյալ, խոսքը liposuction-ի, liposuction-ի մասին է։ Ողջույն բժիշկ։ Ինչպես կարող են գալ եւ ինչպես կարող են անցնել այս գործընթացը մաքսիմալ կարճ ժամանակահատվածում, անցավ եւ մատչելի տարբերակով։ Բարև ձեզ բոլորը։ Մենք արդեն մի քանի անգամ այս վիրահատության մասին խոսել ենք, կարծում եմ մեր հանդիսատեսները ժողովուրդը արդեն լսել է սրա մասին, սա ամբուլատոր վիրահատություն է, այսինքն հիվանդանոցային պայմաններում չէ, կատարվում է մեր օֆիսում։ Առավելությունն այն է, որ տեղային ցավազրկումով է, այսինքն դուք նարկոզ չկա, չեք քնում։ Կարող է պահ լինի, եթե պետ լինի, ինձ անենք, որ մի թեթև ուղակի հանգիս լինեք, բայց միայն տեղային հեղուկներով ցավազրկվում է այն հատվածը, որտեղից որ պետք է ճարպը հեռացվի, եւ այդ ճարպը հեռացումը եւ ի տարբերություն պլաստիկ վիրաբուժների, մենք օգտագործում ենք լազերի վերջույթ, որը օգնում է ճարպը հալածնել, ավելի հեշտորեն այդ liposuction-ը կատարել եւ նա պահում է ճարպային ավելի մեծ տոկոսային առողջային ունակություն, որը տեղափոխելու ժամանակ, այսինքն մարդիկան, որոնք ունեն այս խսկերը մեծացնեն, հետիկների չափսերը, կոնքերը, ձեռքերը, դեմքը, տոկոսային պարունակությամբ այդ ճարպը ավելի viable, այսինքն ավելի ապրունակ է, չեն վնասում այդ բջիջները։ Ես ուղղակի այսօր ինչի մասին եմ ուզում խոսել, մարդիկ գիտեն, որ գալիս են, liposuction-ը արվում է, ճարպը հեռացվեց, վերջացավ, մյուսօր ամեն ինչ լավ է։ Շատ կարևոր է նաև այդ հետվիրահատական շրջանը, որովհետև ես ճիշտ է մանրամասնորեն կոնսուլտացիայի ժամանակ դրա մասին խոսում եմ, բայց զարմանալի ո՞րն է, նամանալով մեր հայրը մոռանում են դրա մասին, իրեն գիտեն, որ դա կատարվեց, դրանից հետո ամեն ինչ էլ անելու բան չկա։ Ինչի մասին եմ ես խոսում։ Խոսում եմ կորսետների մասին, խոսում եմ այն փափուկ բաները, որոնք պետք է հյուսվածների վրա դրվեն, չէ՞ որ մենք հրաշում ենք որոշ ծավալով ճարպ, եւ այդ տարածությունը մի բան պետք է լինի, չէ՞, այնտեղ կա տարածություն, որը կարող է հեղուկով լցվել, կարող է մաշկը ոչ հարթորեն ձևավորվել։ Ունենալով արդեն ահագին փորձ, ես կարող եմ ասել լավ արդյունքի եւ գերազանց արդյունքի տարբերությունը։ Ես միշտ անում եմ ամենալավը, ինչքան ես կարող եմ, բայց տարբերությունը զգացվում է հաճախորդի ինչքանով է ինքը իրեն հետևում, այսինքն դա հետիրատական շատ կարևոր։ Շնորհակալություն բժիշկ։ Գիտեք, յուրաքանչյուր անգամ բժիշկ Արտակ Մկրտչյանի հետ նոր զրույցը ես ավարտում եմ նույն ինֆորմացիայով։ Ցավոք, Միացյալ Նահանգներում օրենքը թերի է, եւ ցավոք օրենքը երբեմն շրջանցելով նաեւ տարբեր էսթետիկ կլինիկաներում աշխատում են ոչ մասնագետ բժիշկներ, ովքեր չունեն մասնագիտորեն այդ ամենով զբաղվելու հնարավորություն։ Բժիշկ Արտակ Մկրտչյանը միաժամանակ աշխատում է նաեւ ամերիկյան հիվանդանոցում եւ պրոֆեսիոնալ եւ լիցենզավորված բժիշկ է, իսկ դա շատ կարևոր է ձեր առողջության համար։ Ողջույն, ես գտնվում եմ Zara Travel ճամփորդական գրասենյակում։ Zara ջան, ողջույն։ Այնքան ուրախ եմ, որ կարճ ժամանակում այսքան ճանաչված դարձավ Zara Travel-ը ու լիքը հաճախորդներ են գալիս այստեղ, նաև մեր միջոցով, եւ հիմնականում բոլորը գովեստի խոսքեր են շրջայելում ձեր սպասարկման ոլորտի վերաբերյալ։ Ուզում եմ միանգամից անցնենք հետաքրքիր թեմայի, ինչպիսի տենդենսներ կան աշուն 2024 թվականի համար ճամփորդության աշխարհում, որովհետև խելացի մարդիկ հենց հիմիկվանից արդեն պլանավորում են իրենց ճամփորդությունները։ Իսկապես շատ ճիշտ ես նկատել, հիմիկվանից պլանավորում են ոնց որ իրենց հանգիստը
ավելի վաղ ամրագրեն, լավ արժեքով ամրագրեն եւ իհարկե տեղերի արկայությունը լինի։ Այս պահին լավ էքսկլյուզիվ առաջարկներ ունենք Thanksgiving-ի համար, Christmas-ի համար սկսել են արդեն լավ ամրագրումները կատարել, թե կլինի դա Մեքսիկո, Եվրոպա, շքեղ ամանոր անցկացնել Դուբայում, այդ բոլոր էքսկլյուզիվ առաջարկները մենք ունենք, ներկայացնում ենք եւ այո, 24-ից 7 լինում ենք մեր հաճախորդների կողքին։ Ես ուզում եմ նկատել, որ ժողովուրդ այս կարկախոսը 24-ից 7 հաճախորդների հետ ենք եւ հաճախորդների կողքին, ուղղակի օդից վերցրած չի, իրականում Զարան եւ Զարա Travel-ի աշխատակիցները 24-7 հաճախորդների հետ են։ Շնորհակալություն ձեզ, որ վստահում եք այս ընկերությանը, տեսնում եք հեռախոսը համարը, զանգահարում եք եւ ժամադրություն եք վերցնում, գալիս եք ու ձեզ Զարան ուղարկում է ձեր ցանկացած վայրը, աշխարհի ցանկացած կետ, Զարա Travel-ի հետ եւ Զարա Travel-ի միջոցով։ Դե ինչ, հաղորդման երկրորդ ռաունդն է։ Այստեղ եւս առաջարկում ենք ձեզ կապել ամրագոտիները, մի քանի հատ Վալերիան կա դնել ձեր կողքը եւ փորձել մեզ հետ միասին հասկանալ, թե ինչ գործ ունեն նուդիստները տրուսիկներով Հայաստանի Հանրապետության հրապարակում ամրանկեսին ցերեկով։ Դե գիտես ինչ, մեր մոտ սեքսուալ դերապոխությունը լիքը երկրներում տասնամյակների ընթացքում տեղի ունեցավ։ Մեր մոտ ասես գմփած եւ կարծում եմ մի երկու պայթյունները չեն դադարում։ Պայթյունները առանձին վայրերում չեն դադարում։ Դա նույնը վերաբերում է գիշերային կյանքին, ակումբային կյանքին, որից քո չաննեն եւ լուրջը եւ բոլոր լուրջը մասը։ Արտաքին ու ներքին օրգանները ընկած Երևանից դու վերադարձել ես։ Ես վերջին 3 ամսվա ընթացքում արդեն 2 անգամ եղել եմ Երևանում։ Իսկ դու ինչ բույն ես դրել։ 14 օրով, 20 օրով, չգիտեմ, որ եւ պիտի ասեմ, որ ես տեսել եմ գիշերային կյանք, օրինակ, չգիտեմ, Եվրոպայում, նույն Փարիզում, Ռուսաստանում, Մոսկվայում, Մեգապոլիսում, Մայամիում, այստեղ Լոս Անջելեսում ի վերջո, բայց նման դրսևորումներ գիշերային կյանքի եւ խրախճանքների եւ ցոպ ու շվայտ կյանքի կներեք, բայց չեմ տեսել ինչպեսին, որ Երևանը։ Հիմա այդ գիշերային կյանքը տեսնելուց հետո ինչու է զարմանում, որ Հանրապետության հրապարակում շատ տղամարդերի մոտ ինչ որ տղամարդիկ կարող են լողազգեստով կուպալնիկով հայտնվել եւ նկարել, կամ կին կամ կանայք նկարվել։ Հիմա ես ուզում հասկանամ, դա ինչ որ նուդիստական շարժում է գրանցվել Հայաստանում եւ առանձին վերցած ուզում են պրոպագանդել։ Եթե նուդիստականա չէ, պետքա լրիվ տկլոր լինեին։ Փարքաստը նուդիստական չի, որովհետեւ այդ կուպալնիկները չեր լինի, լրիվ մորեմեր կլինեին։ Ուրեմն ինչ որ կուպալնիկների գովազդելու միջոց է։ Ես չգիտեմ ովքեր են այդ մարդիկ։ Ինչպես են նրանք հայտնվել Հանրապետության հրապարակում։ Այնտեղ ոստիկաններ չկան, քայլող, հսկող։ Ինչու են թույլ տվել, որ նման արտաքինով մարդիկ հասարակական վայրում հայտնվեն։ Չէ՞ որ դա լողապ չի։ Չէ, մի վարքյան ժողովուրդ, ո՞նց կարող է այսքան ծայրահեղ լինել մի ազգ, երբ նույն քաղաքում ապրեն կերատինե սանրվածքներով եւ նիվաներով տղաներ, որպես սուբկուլտուրա, ենթամշակույթ եւ միաժամանակ այդ քաղաքում Հանրապետության հրապարակում տժան կուպալնիկով, մայկատ առանց մայկատ ռուսիկով, ինչ որ աղջիկներ եւ տղաներ։ Ես չգիտեմ, ես կարծում եմ, որ այդ ամենը արվում է TikTok-ի համար, այդ ամենը արվում է ինչ որ առանձին ֆրիկների կողմից, ովքեր ուզում են հայտի դառնան եւ այդ հողի վրա հայպերի եւ հայտնիության, կարծում եմ լիքը մարդկանց ցխել է եւ այսպես տարել է, օրինակ դու այսօր ցույց տվեցիր եւ զվարճացան կահային այս ֆրիկների կողքին, անգամ իր ալմոլորակայինի սաղավարտով Արուս Կավկազը ինձ համար արդեն ընդունելի եւ հաճելի կերպար է։ Հա, ես ամենաշատը սիրում, երբ որ Արուս Կավկազը բազում է հացահատիկի դաշտերով։ Դա պետք է տեսնել։ Դա պետք է տեսնել։ Այսպես ցնցումներ տեղի են ունենում երկրաշարժ։ Ցնցվում է ամբողջ դաշտը, ցնցվում են ամբողջ այդ հացահատիկի պլանտացիաները, կիլոմետրերով վնասվում են, ջնջխվում են, հավասարում են հողին եւ կարծում անդառնալի կորուստակրել հաստատ այդ դաշտի սեփականատերը, որտեղ հայտնվել էր եւ գլորվում էր բարեբուն եւ փոխաբերական իմաստով Արուս Կավկազը, բայց երբ որ նայում ես TikTok եւ Instagram, դու հասկանում ես, այո, ես քո այդ համաձայն եմ, որ Արուս Կավկազը չարյաց փոքրագույնն է, որտեղ այնպիսի դեմքեր են այսօր հայտնվում, որ այլ ասելու չի։ Երեկ ի դեպ ես կարդում էի, լսում էի, ոչ թե կարդում էի, ամերիկյան մի հոգեբանի, ով ասում էր, որ
գրանցվել է Միացյալ Նահանգներում հոկեբանների ասոցիացիայի կողմից, գրանցում է ստացել նոր հոկեական շեղում, հիվանդություն, որը կոչվում է self-fit. Ուրեմն, երբ օրվա ընթացքում, ուրեմն 3 կատեգորիա է բաժանվել self-fit-ը. A, B եւ ամենավտանգավորը C. Ան, երբ օրվա ընթացքում մարդը 2-ից 3 անգամ selfie-ը անում իրան, դա արդեն նախանշաններն է, որ selfie-տով հիվանդ է։ Ունենք մեկին այստեղ նստած։ Ուրեմն երկրորդը ողջույն, ես Մհեր Բաղդասարյանն եմ եւ տարապում եմ selfie-տով։ Selfie-ի մասնով։ Ես լավ եմ, այդ ինձ ես մեկ-մեկ եմ անում եւ չկարողացա ինձ գտնել այդ 3 գրադացիաներից եւ ոչ մեկում փառք ասու, երբ ես հին մարդ եմ։ Այո, դու օրը 6 անգամ ես selfie վիդեոներ ա։ Selfie չեմ անում։ Ես վիդեոներ անում եմ, բայց selfie-ներ չեմ անում։ Երկրորդը, հիմա մենք մեր ոցով ենք նստած, ես էլ կասեի, ես Արաղազարյանն եմ եւ ես նույնպես տարապում եմ selfie-ի հիվանդությունով։ Երկրորդը, երբ անում են selfie 2-ից 3 ֆոտոներ եւ գոնե 1-2 վիդեոներ, ես Մհեր Բաղդասարյանն եմ, տարակում եմ selfie-ի երկրորդ կատեգորիայով եւ երրորդ կատեգորիան C կատեգորիան, որը իրոք արդեն red flag է եւ պետք է անհանգստացնի տվյալ մարդուն եւ նրա ընտանիքի անդամներին, մանավանդ եթե երեխաներ են, ծնողներին, երբ արվում է selfie-ներ 1-2-3 անգամ եւ վիդեոներ selfie 1-2-3 անգամ եւ դա փորձում են ներբեռնել սոցիալական ցանցերից որևիցե մեկով, ասենք TikTok, Instagram, Facebook եւ տեսնում են լավ չի ստացվել, ջնջում են նորից են անում, հետո էլի են անում եւ դա արդեն red flag-ով selfie-ը։ Ես առաջարկում եմ էլ ավելի բարձրացնել այդ կատեգորիան հիվանդության եւ առաջարկում եմ իմ տարբերակը, որը իմ դեպքումը, երբ օրվա ընթացքում անում ես տասնյակ selfie-ներ եւ դրանք չես զետ տեղում որևէ սոցիալական կայքում, միջև չանցկացնես FaceApp-ի application-ով հավելվածով, որպեսզի մշակես դեմքը։ Օհա, այդ ուրեմն այդ հոկեբանները, այդ հոկեբանական ասոցիացիան, նրանք շատ հեռու են եւ մեդիա գրագետ չեն բնավ եւ շատ հեռու են այդ application-ների արխիվ միամիտներ։ Իսկ դու գիտեք, դա C կատեգորիան ամենավտանգավորն է։ Մենք էստեղ ունենք D, ես կասեի F եւ Z կատեգորիայի selfie-տով տարապող հիվանդ։ Իսկ վերադառնալով մեր սկսած թեմային, ինչի՞ չենք խոսում։ Մեդիա ֆրիկներն են եւ տրոսիկ մայկաներով եւ ամենատարբեր կերպ հայփ հավաքող հայերը եւ ես չգիտեմ ինչու անգամ այսօր տնային տնտեսուհիների ինչու կատեգորիա կա, իրենք ուզում են դառնալ ինֆլուենսերներ, նկատել ես, ու տեսել ես ինչ մազալու ճաշեփողներ կան, մազալու այն գրետիկներ մի ժամանակ, դիկին գրետան, որը այսօր լիքը մարդկանց համար icon է նորաձևության, բայց գրետան գոնե ինչ-որ գրագետ փորձում է խոսել, բան ինչ-որ որևէ գրեյկություն այնտեղ չկա, ինքը իր fake Louis Vuitton-ներն է գովազդում, ցույց տալիս իր առևտուրը եւ սիրում է կյանքը, վայելում է կյանքը, եւ ես ինքս ինձ լավ եմ նայում, այո, ես ինքս ինձ լավ եմ նայում, բայց գրետան այսօր փառք է, գրետայի նման, գրետային փորձում են նմանվել շատ-շատերը եւ հայտնվում են զավեշտի նոր ու նոր հետաքրքիր շերտերում, կարծում եմ ինչպեսին ժամանակնա, այնպեսին էլ ժամանակի հերոսներն են, այնպեսին էլ ժամանակի հերոսներն են, այնպես որ պետք է երևի թե հաշտվել, որ այսօր Հանրապետության հրապարակում հայտնում են տրուսիկ մայկայով տղամարդիկ եւ վատ հինք ու պաղնիկով կանայք, հույս հայտնելով, որ կսահմանապակվեն գոնե նման անդրավարտիկներով եւ կուպալնիկներով։ Վաղը մեսօրը նուդիստներ չեն հայտնվի նույն այդ լողավազանում եւ շատրվանների մոտ չեն նկարվի լրիվ մորեմերկ, ինչը ի դեպ քարոզում էր գնալով Փարիզ, էլի նախորդ թեմայի Փարիզի օլիմպիական խաղերի բացումը, հիշու՞մ ես ինչ այլանդակ դեմքեր էին Անդրեի տակ պարում։ Անցանք առաջ եւ ռաունդ 3-րդ։ Դե ինչ շարունակում է ընթացքը այսօրվա մեր օցի լեզուն, ու հիմա մի թեմա եմ ուզում առաջարկել, որը ինձ հուշեց Նազենի Հովանիսյանը։ Եթե նկատել ես, Նազենին բազմաթիվ ստորիներ է անում կիրակի օրերը, պատարակ գնալու ժամանակ, պատարակից դուրս գալու ժամանակ, եւ նաեւ այդ ստորիները ունեն ճանաչողական բնույթ եւս, որովհետեւ ինչ-որ բաներ պատմում է, ինչ-որ բան ներկայացնում է, կարծում եմ շատ կարեւոր գործ է անում։ Այսօր տեսա ստորի, որում նա մի փոքր զայրացած էր եւ դիմում էր հոգեվորականներին,
եկեղեցու սպասավորներին ավելի տոլերանտ, ավելի այսպես հանդուրժող լինել, ու երբ մարդիկ գնում են եկեղեցի ու ինչ-որ բան չգիտեն, ու ինչ-որ բան միգուցե սխալմամբ են անում, կոպիտ նկատողություններ չանել և մարդկանց այսպես նուրբ ասած չնվաստացնել։ Ինչի հետ ես համաձայն եմ և կիսում եմ Նազենի այդ կարծիքը ու կարծում եմ սա շատ կարևոր թեմա է քննարկելու համար։ Մենք այս մասին արդեն մի անգամ խոսել ենք և նաև իմ գնունքի համատեքստում, երբ դու էլ էիր այնտեղ և մոտարապես չէի հասկանում, թե ինչու էր ինձ կնքող քահանան այդքան ագրեսիվ, հարցնում ինձ, թե ինչու միջև հիմա կնքված չեմ և արդյոք ինչու եմ կնքվում հիմա, բայց ամեն դեպքում այդ մասին արդեն խոսել ենք, ինձ թվում է, որ մարդիկ արդեն գիտեն, որևէ մեկիս համար գաղտնիք չէ, որ ոչ միայն աղանդներն են երկար ժամանակ է գլուխ բարձրացրել և զբաղվում են հոգևորսությամբ, այլ նաև ներկայիս կյանքի պրոգրեսը Հայաստանում և այդ գլոբալիզացման էտապը բերում է նաև աթեիզմի և եկեղեցու դիրքերի թուլացման։ Ու քանի դեռ եկեղեցին չի հասկանում և ապրում է, չգիտեմ, կտրված իրականությունից և իրեն վերապահում է բաներ, որոնք իրականում պետք չի վերապահել, նվազելու է գնալով հաստատ եկեղեցու այցելուների և խորապես քրիստոնեություն ուսումնասիրող առաքելական Սուրբ եկեղեցին ուսումնասիրող մարդկանց թիվը։ Եվ եթե այլևս չսկսեն հայ առաքելական եկեղեցու սպասավորները ջերմորեն վերաբերվել Աստծո տուն, իրենց հոր տուն եկած պաստորեն հավատացյալներին, ապա պարզապես տարիների ընթացքում, եթե այսպես շարունակվի Հայաստանի քաղաքականությունը ներքին, ապա եկեղեցի կայցել են շատ ավելի քիչ թվով մարդիկ։ Իդեպ այդ քո կնունքի մասին, մկրտության մասին մենք արդեն խոսել ենք, դա մեղմ ասած մշակութային շոկ էր մեր բոլորի համար, ու միայն մեր երևի թե բարեկերտ լինելը մի կերպ մեզ զսպեց, որպեսի տեղը չդնենք այն մարդուն, ով անցկացնում էր մկրտության արարողությունը հաղարծին վանքում, Դիլիջանի։ Դրանից օրեր անց ես քավոր էի և Արսենիկի քավոր էի և նորավանքում էինք մենք։ Ու գիտես, այնքան լավ էր, որ ես նորավանքում տեսա ու ծանոթացա մի սպասավորի հետ եկեղեցու, ով մեր տեսած կերպարի 180 աստիճան հակառակն էր։ Եվ նա շփվում էր երիտասարդների հետ, նրա շուրջը համախմբված ու հավաքված են երիտասարդներ, նրան ուղղակի սպասել են, որովհետև երիտասարդների հետ ինչ-որ բաներ քննարկում, եկավ անցկացրեց այդ վսակադրությունը, որից հետո մենք լիքը խոսեցինք, լիքը բաներ քննարկեցինք, ու ես չդիմացա այդ մարդուն, ասեց, ինչու ես դու այսպիսին, իսկ ինչու են հանդուրժում հակառակ ձևի սպասավորների, կարծում նորմալը դու ես։ Ու ինքը ինձ ասեց, որ չէ, համարվում է, որ ես աննորմալն եմ, որովհետև երևի թե նորմալը նա է, ցավոք սրտի։ Ու ես համաձայն եմ քո այն տեսակետի հետ, որ այդպես չիջնելով իր բարձունքից, չակերտավոր, հայ եկեղեցու կարկարոն ներկայացուիչները հեռվացնում են լիքը մարդկանց եկեղեցուց և լիքը մարդիկ այսպես թե այնպես լիքը բաներ չեն հասկանում, իրենց համար անհասկանալի է և մարդկանց պետք է սովորեցնել, մարդկանց պետք է կրթել, պետք է լինեն հանդուրժող, չէ՞ որ դուք ինքներդ սիրելի սպասավորներ կարողում եք հանդուրժողականություն, չէ՞, պետք է լինել հանդուրժող, ու շատ նորմալ է, որ մարդը եկել է եկեղեցու, ինչ-որ բան չգիտի կամ ինչ-որ կերպ սխալ է իրեն պահում կամ։ Իվերջո եկեղեցու մարդ փնտրում է սեր, ներդաշնակություն ու հանգստություն, և իվերջո եկեղեցու այցելում իրավունք ունի լինել քրիստոնեության տեսանկյունից կիսագրագետ կամ սահմանափակ ինֆորմացիայով։ Արդեն լավ է, որ մարդ եկել է այդտեղ, և նրան կաղապարիների մեջ դնել, կաշկանդել, մերժել և մի կողմ հրավիրել, դա մեղմ ասած իմ պատկերացմամբ քրիստոնեական քայլ չի։ Համատարած այսօր բոլոր հնարավոր և անհնար միջոցները, անգամ տեխնիկայի այսպես վերազինումը, օգտագործում են ամենատարբեր աղանդներ մարդկանց իրենց շարքեր ներգրավելու համար։ Մերոնք մնացել են քարի դարում, մերոնք ոչ միայն չեն իրենց վերաբերմունքը նորացնում, թարմացնում, այլ նաև չեն ուզում մարդկանց հետ լինել շատ ավելի սիրալի, ավելի քան երբևիցե եղել են։ Օրինակ, ես երբ Իտալիայում էի, գիտես, որ Սուրբ Ղազարը առաքելական եկեղեցու հետ կապ չունի, կաթոլիկ, հայ կաթոլիկ եկեղեցուն ապատկանում, և Սուրբ Ղազար շատերը
իդեպս զբոսաշրջիկները եւ իտալացիները մեծ հաճույքով այցելում են, գիտես ինչու՞։ Իմ համար շատ տարօրինակ էր, բայց այնտեղ վարթապետները երիտասարդ համարյա մոդելային արտաքին ունեցող տղաներ են ու շատ շատերը գնում են, որպեսզի պատարակին ներկա լինեն, նայեն եւ շփվեն եւ ծանոթանան նաեւ մշակույթի հետ, հայկական, իտալական, որովհետեւ այնտեղ շատ հետաքրքիր, բարետես արտաքինով եւ շատ սիրալիր վարթապետներ են ծառայում։ Նույն Մխիթարյան, նույն հայկական եկեղեցու մասին է խոսքը, կաթոլիկ, բայց հայկական։ Այնպես որ երիտե առանձին դրսևորումներում ժողովուրդ պետք է մի փոքր փոխվել։ Մենք բոլորին պահանջում ենք փոխվել, մենք բոլորին պահանջում ենք լինել բարի, շատ ավելի կարեկցող, հանդուրժող, բայց ես նորից վերադառնալով Նազելի Հովանեսյանի այդ ստորին, համաձայն եմ, որ այո, այսօր անգամ եկեղեցիում մեզանում պակասում է սերը եւ հանդուրժողականությունը։ Ես Zara Travel-ում եմ եւ Zara-ի հետ մենք այսօր պետք է ներկայացնենք մի շատ կարեւոր նորույթ։ Ինչպես ասում են, բազմաթիվ հեռուստային տողերի խնդրանքով, չէ՞, այսպես մեր բնագավառում են ասում, սակայն այդ նույն բանը կարելի է նաեւ փոխանցել, փոխադրել ձեր բնագավառը, որովհետեւ բազմաթիվ մարդկանց խնդրանք պահանջով Zara Travel-ը կազմակերպում է խմբակային ճամփորդություն դեպի Անգլիա եւ Շոտլանդիա։ Անգլիա եւ Շոտլանդիա, Լոնդոն եւ Էդինբուրգ, այս երկու հրաշք քաղաքներ այցելություն հոկտեմբերի 1-ից մինչեւ 9-ը սահմանափակ տեղեր են, չէ՞, լինելու։ Ունենք սահմանափակ քանակություն, այնպես որ շտապեք ներառված է լինելու տոմսերը, հյուրանոցը, նախաճաշը, տրանսֆերները, ռուսախոս, հայախոս, անգլախոս գիդերի ուղեկցությունը ամբողջ տուրի ընթացքում եւ իհարկե ես եւ Մհեր Բաղդասյանը լինելու ենք այդ խմբում։ Այնպես որ եթե ուզում եք մեր ներկայությունը վայելել եւ նաեւ վայելել Անգլիան ու Շոտլանդիան ողջ իրենց շքեղությամբ, ապա շտապեք զանգահարել երևացող հեռախոսը համարով։ Իրականում ժողովուրդ տեղերը շատ քիչ են, որովհետեւ Zara-ն որոշել է, որ թվով սահմանափակ երջանիկներ պետք է մեր հետ ճամփորդեն Անգլիա եւ Շոտլանդիա, ինչի համար շնորհակալություն Zara ջան։ Եվ չմոռանանք նշել արժեքը, ընդամենը $3,800։ Ողջույն, ես գտնվում եմ մեր գործընկերներից Omorphia Beauty Salon եւ Spa-ում։ Եվ ինչպես տեսնում եք, Omorphia-ն գնալով online-ում է իր ծառայությունների ցանկը։ Տեսնում եք, այստեղ ակտիվ աշխատանքներ են իրականացվում եւ դիմա հարդարում է։ Ներսում մաշկի խնամքեր քիչ առաջ տեղի ունում եւ իհարկե մազերի հարդարում վարսավիրներ, ստիլիստներ այստեղ մի խոսքով ամեն օր, անգամ երկու շաբթի օրով աշխատանքները եռում են։ Եթե դուք ապրում եք Glendale-ում կամ Glendale-ին մոտ ու ունեք կարիք մատնահարդարման, բարձրահարդարման, մաշկի խնամքի եւ իհարկե դիմա հարդարման, ապա անպայման այցելեք Omorphia Beauty Salon Spa։ Ես նաեւ մի շատ կարեւոր հանգամանք եմ ուզում նշել, որ այստեղ համախմբվել են մի հարկի տակ, մի տանիքի տակ լավագույն մասնագետները։ Իրոք լավագույն մասնագետներ են այստեղ, եթե դուք տղամարդ եք եւ ունեք մազերի ծանրվածքի փոփոխության կարիք, նոր ոճավորման կարիք, անպայման այցելեք այստեղ։ Եթե դուք կին եք եւ նույն խնդիրը ունեք, ապա էլի այցելեք այստեղ, որովհետեւ այստեղի մասնագետները ոչ միայն կսպասարկեն ձեզ, այլ նաեւ կփոխեն ձեր ոճը, նոր տեսք ու նոր շուկ կհաղորդեն ձեզ։ Հավատացեք ինձ եւ անպայման զանգահարեք էկրանի վրա երևացող հեռախոսը համարով եւ գրանցեք ձեր առաջիկա ժամադրությունը։ Մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որը ավելի քան մի քանի տասնամյակ հայերի եւ ոչ միայն հայերի հուշանվերների սպասքի եւ գեղեցիկ ապրելակերպի խորհրդանիշն է համարվում։ Իմ մեջքի հետևում գտնվում է հենց Ginori իտալական ապրանքանիշը, որը առաջարկում է իր ողջ ու լայն տեսականին հենց Venus Gifts խանութ-սրահում։ Ինչպես տեսնում եք, այս տեսականին առկա է ամենատարբեր թեմատիկաներով եւ գունային բազմազանությամբ։ Սրահի այս հատվածում գտնվում է Բակարա ապրանքանշի պաշտոնական ներկայացուցչությունը, որը ներկայացնում է հենց այս գեղեցիկ աղճապակե տան զարդերի եւ սեղանի զարդերի կրկին ամենավառ եւ լավագույն տեսականին։ Venus Gifts-ում կարող եք գտնել նաեւ հայ դիզայների Michael Aram-ի ամենալայն ապրանքանշերը, ամենալայն հավաքածուները եւ իհարկե ավանդական եվրոպական տրադիցիոն սպասք։ Այնպես որ այցելեք Venus Gifts-ի խանութը։
Դե ինչ 4-րդ ռաունդում առաջարկում ենք խոսել մի դեպքի մասին, մի լուսանկարի մասին, որը հանվեց կոնտեքստից եւ ապատեղեկատվության ալիքով տարածվեց հայկական մեդիա տիրույթում։ Խոսքը մի միջոցառման մասին էր, որը փաստորեն Մատենադարանի հենց դիմաց էր կազմակերպված եւ տարածվել էր մի լուսանկար, թե ինչպես են ծածկով ծածկի տակ առել Մեսրոպ Մաշտոցի եւ Կորյունի արձանախմբի Կորյունի հատվածը, եւ մարդիկ մտածեցին, թե այդպես էլ անցել է այդ միջոցառումը, սակայն դա մեղմացած այդպես էլ չէ։ Ահա, առանձին որպես վանդալիզմի դրսևորում ներկայացված Կորյունին այդպես ծածկի տակ վերցնելը, իհարկե շինարները կամ իհարկե միջոցառման կազմակերպիչները, ովքեր փրկում էին այդ պահին բեմը կամ երաշտական գործիքները, անձրևից կարող էին ավելի նրբանկատ գտնվել եւ այդ ծածկը մի փոքր ավելի բարձր տեղադրեին եւ այդպես ֆոտոներում չհայտնվեր Կորյունի արձանը, այդպես խեղճուկրակ վիճակում, բայց այնուամենայնիվ այս քննարկումը, այս հայպը, հերթական անգամ ապացուցումը այն փաստը, որ մենք չենք խորանում, տողատակը չենք նայում, անընդհատ նայում ենք միայն վերնագրերը եւ մի ոպե շուտ այսպես շտապում ենք քննարկման առարկա դարձնել այն, ինչը միգուցե լրիվ ուրիշ պատկեր ունի իրականում։ Արդյունքում հետո պարզվեց, որ դա հոյակապ միջոցառում էր, պատրաստում էին հիասքանչ հայագիտական միջոցառման, որը անցկացվեց Մատենադարանում եւ Մատենադարանի դիմացի հարակից հրապարակում, եւ հրաշալի լուսավորված էր Մատենադարանի շենքը, այնտեղ կարծեմ կամերայի նվագախումբներ ներկա, բազմաթիվ հյուրեր էին ներկա եւ այլն եւ այլն։ Ես չեմ կարողանում, երևի ընդհանուր գիտես մարդկանց մոտ չարություն կա, եւ մի ոպե շուտ մարդիկ ուզում են առաջինը իրեն կոմենտ անել, առաջինը իրեն։ Դա միայն ինտերնետում է այդ չարությունը եւ միայն գրեթե Facebook-ում։ Իրականում երբ այդ Facebook-ի խմբից դուրս ես գալիս, դա մարդկային խումբ է, լինեն նրանք 10,000 հոգի, 15,000 հոգի, թե 100,000 հոգի, միևնույնը դա մարդկային խումբ է, ովքեր սնվում են նեգատիվ ինֆորմացիայից եւ քար նետելու մոլուսկով են տարապում, որովհետեւ այդպես իրենք իրենց հրապարակումներում առաջին պլան են գալիս, չունեն ինքնարիալիզացվելու եւ կայանալու իրական ռեալ կյանքում հարթակներ։ Եվ ավելի հեշտ է իրենց համար հոգեբանորեն դա անել սոցտիրույթում, քան թե կյանքում մասնագիտորեն կամ իրենց շփումների մեջ այդպեսին լինել։ Իրականում Երևանում, որը այնքան էլ լավ չի, կանգնած է բարության եւ հանդուրժողականության այսպես մտնոլորտ, երբ եւս ինչը իրականությունից կտրված լինելու փաստա, որովհետեւ ճիշտ բալանսն է եւ ճիշտ տեղում ճիշտ կերպով հարցին նայելն է իրական առողջ մոտեցումը։ Բայց ամեն դեպքում ուզում եմ այդպես տպավորություն չլինի, որ Հայաստանում բոլորը տենց իրար վրա քար նետելով են, այլ հակառակը մարդիկ այդ աֆեկտի զգացողության եւ ամպիտակ են ապրում։ Հա, ուղղակի սոցիալական մեդիա տիրույթում կա այսպես տենդենս, մարդիկ չեն խորանում, չեն Google-ում, չեն սպասում եւ ինչ որ վատ, ինչ որ բան տեսնելու դեպքում ուրախանում են եւ փորձում են մի ոպե շուտ այդ վատը ներկայացնել, պրոպագանդել, տարածել, այնինչ դա լրիվ ուրիշ պատկեր ունի։ Օրինակ նույն դեպքը, երբ տեղի ունեցավ մանկապարտեզի դաստիարակչուհու եւ ստաների այդ միջադեպը, երբ երեխաներին ծեցում էր դաստիարակչուհին մեր Հայաստանի շրջաններից մեկում, այդպես միանգամից այսպես սկսեցին անարգանքի սյունին գամել այդ դաստիարակչուհուն, արդեն մահապատիժ էին պահանջում շատերը, մեդիա հարթակներով սոցիալական գնաց viral եւ տարածվում էր այդ լուսանկարը։ Այն դեպքում, երբ ծնողները հավաքվեցին, գնացին ու ասացին, որ մենք ոչ մեկին չեմ գողոքում, ոչ մի բողոք չունենք, բողոքը հետ վերցրեցին եւ այդ արդյունքում պարզվեց անգամ, որ այդ ծեցված երեխայի ծնողը նույն դասարանում է սովորել դայակի հետ, իրենք չունեն որևէ մեղադրանք, իհարկե նման դեպքեր էս նրանց պիտի չկրկնվեն, բայց այնուամենայնիվ ընկալմամբ են մոտենում այդ ամենին։ Ես կարծում եմ, որ նման դեպքերը կշարունակվեն եւ նման տենդենսները կլինեն այնքան ժամանակ, մինչեւ մարդիկ նորմալ վերաբերվեն դրան եւ դադարեն, հենց դադարեն նորմալ վերաբերվել եւ քննադատորեն մոտենալ ցանկացած տիպի բռնության, լինի ֆիզիկական թե հոգեբանական, այդ ժամանակ նոր մենք կունենանք առաջընթացի հնարավորություն։ Ահա, բայց մենք այսօր եկել ենք այն վիճակին ենք ասել, որ երիտե պետք է նաեւ
ստեղծել հասարակական կազմակերպություններ, ովքեր կզբաղվեն ուսուցիչներին հոգեբանական բռնությունից փրկելով, որովհետև մենք այնքան ենք խոսացել աշակերտների մասին եւ ոյ աշակերտները զոհ են դառնում ուսուցիչների բռնությանը եւ այլ, որ այսօր շատ ու շատ ուսուցիչներ երևի ահուդողով են մտնում դասարան ամենատարբեր նման իրավապաշտպան ինչ-որ կազմակերպությունների կողմից հորինված առանձին օրենքներին ենթարկվելու պատճառով, չէ՞։ Մի հատ արի դա էլ նայենք, որովհետև մենք երբեմն, երբ որ դիտարկում ենք ինչ-որ թեմա, մենք կտրում ենք այդ թեման տվյալ տարածաշրջանի ուրեմն տիրույթից, եւ մենք մոռանում ենք, թե ինչպես են մտածում այդ գյուղում, նույն կամ այդ շրջանում մարդիկ, արդյոք նորմալ է նրանց համար այդ պահելաձևը։ Այստեղ կարելի է զուգահեռ բերել վերջին դեպքը, որը Թուրքիայի նախագահ Էրդողանի եւ երեխայի հետ էր կապված, եւ Էրդողանը միջոցառումներից մեկի ընթացքում ձեռքը առաջ բերեց, որպեսզի երեխան համբուրի, երեխան չհամբուրեց, եւ Էրդողանը հումորով ինձ թվում է կատակով ապտակեց։ Հա, հայրաբար էսպես սենց թաթալոշ են ասում հայերեն, ինչ որ սենց որից հետո երեխա մեկ ուրիշ բանա, որ նա բռնապետա, որ նրա ձեռքը համբուրում են, նրա ոտքը համբուրում են, չգիտեմ, ոտերը լվում են, ջուրը խմում են, դա այլ թեմա է, բայց ես հետագայում կարդացի սոցիալական մեդիա հարթակում տասնյակ, եթե ոչ ավել, թուրքերի կոմենտներ, իդեպ անգլերեն գրագետ, որտեղ նրանք գրում էին, որ դա մեր մշակույթի մասա, եւ դուք ձեր քիթը հարգարժան իրավապաշտպան եվրոպացիներ, մի խոթեք այն տիրույթ, որը որ մեր համար նորմալ է, մեր համար նորմալ է, որ տարիքով մարդը փոքր երեխային սխալի դեպքում այսպես թաթալոշա տալիս։ Հիմա որն է ճիշտ, որն է սխալ, եկեք թողենք թող որոշի տվյալ մշակութային խումբը։ Մշակութային խումբը, որովհետեւ այն ինչ մեր համար նորմալ է, լիքը մարդկանց համար կարող է լինել աննորմալ։ Հիմա իմ համար օրինակ նորմալ է այս տաբատը թուզերով եւ կանաչ տերևներով։ Հիմա, չգիտեմ, ինչ եմ ես դրանով բան պրոպագանդում կամ այս նամյոք անում, նոր նկատեցի, չէ, դու ասեցիր, չէ՞, որ թուզա եւ տերևներ որևէ բան չեմ ակնարկում, բայց լիքը մարդկանց համար էլ կարող է 50-ից տղամարդ եւ հակելա նման տաբատ, դա աննորմալ լինի, հասկանու՞մ եք։ Այսինքն ապրեք, ավելի շատ ապրեք ձեր կյանքով, էլի, ու քիչ փորձեք դատել մարդկանց, սա շատ կարևոր պահ է, ինձ թվում է։ Հիմա շատերը կասեն, իսկ դուք ինչ եք անում ամբողջ օրը նստած դատում եք, մենք չենք դատում, մենք ներկայացնում ենք մեր տեսակետն ու կարծիքը, որի դու կարող ես լինել, չէ՞, չհամաձայնել, ունենալ ուրիշ տեսակետ, ուրիշ կարծիք, որը մենք չենք դատում, մենք ուղղակի լուսաբանում ենք եւ ներկայացնում ենք։ Այսպես ուրախ զվարթ, այսօր շատ ուրախ հաղորդում ստացվեց, չէ՞։ Իսկ հաղորդման վերջում մենք գիտենք, որ ձեզնից շատերը սիրում են հատկապես պլագիատի խորագիրը, երբ մենք առանձնացնում ենք որևէ հայկական տեսահոլովակ, որը ոգեշնչվել պլագիատի փաստորեն արդյունք է այլ երկրների մշակույթից եւ այլ տեսահոլովակներից, առանց մեկնաբանության դիտենք հետեւյալ պլագիատը։ Մինչե մհերի ներկայացրած պլագիատը դիտելը, ես ուզում եմ հաջորդ թողարկման համար պատրաստենք մի հետաքրքիր բաժին, եւ ուզում եմ ներկայացնենք Համլետ Մինասյանին։ Ես ու մհերը փորձեցինք ինչ-որ բան պեղել ու գտնել Համլետ Մինասյան երգչի մասին, ում ստեղծած տարիներ կամ տասնամյակներ առաջ երգերի չաթերը այսօր դարձել են TikTok-ի եւ Instagram-ի հիտեր։ Ես ինքս էլ իմ ստորիներում շատ օգտագործում եմ նրա հատկապես մի ստեղծագործության Ալաս-ալաս երգից մի հատված, որը այսպես բարձր գնացել է եւ բոլորի շուրթերին է։ Խնդրում եմ, եթե կան ուրեմն տեղեկություններ Համլետ Մինասյանի մասին, կամ Համլետ Մինասյան ջան, եթե դու լսում ես մեզ, արձագանքիր, մենք ուզում ենք իմանալ, թե ուր ես դու, ինչով ես զբաղված, եւ ինչպես պատահեց, որ այդքան հսկայական գումարներ ծախսած ձայներիզը, որի վրա երևում է, որ ահագին են թվերի համար մարդը փող է ծախսել, երևի լոնա վերցրել անգամ տան վրա, չգիտեմ, բեք վոկալներով եւ այլ պոպուլյարա դառնում միայն 2020-ականներին։ Պիտի նշենք նաև, որ ժամանակից առաջ մտածողությամբ նաև այս մարդը հանդես գալիս, որովհետև այդ ամբողջ դիսկո երաժշտությունը, բուգի-բուգի վայբերը եւ այլն այդ ժամանակվա հայկական սաունդի հնչողության համար ընդհանրապես իհարկե նորմալ չեն եղել, չգիտեմ, ABBA խումբը եւ այլ դիսկո խմբեր, Bonnie M եւ այլն
Բնականաբար իհարկե այդ ժամանակ ակտուալ են եղել, հետո բոլորս գիտենք, որ այդ թեմաներին կրկին երաժշտական թեմային վերադարձել են օրինակ Madonna-ն իր Confessions in a Dance Floor ալբոմով եւ այլն, բայց որպես այդպեսին դիսկոն երբեք հայկական չի հնչել։ Համլետ Մինասյանը այդ տարիների ներկայացրել մի երաժշտություն, որը ընդհանրապես հայերի քիմքին եւ ականջին հարիլ չի եղել, եւ զուգահեռ իրականությունում թակավորել են Փոլը, Հարութը, Ադի Սարմանդյանը եւ մնացած երկիշները։ Այո, եւ հանկարծ այս Մարտես Համլետ Մինասյանը Allah Allah երգը բեք վոկալներով եւ այլն եւ այլն բուգի-բուգի ժանրում։ Իհարկե դա եղել է ինչ որ sense սպիտակագրավի երևի նման մի բան դրսեւորում։ Ամեն դեպքում Համլետ Մինասյան ջան, արձագանք եք։ Ահա, այսպեսին էր այսօրվա մեր Օցիլեզոն ժողովուրդ։ Շնորհակալ ենք, որ դուք շարունակում եք դիտել, լսել անգամ հաղորդումը, եթե չեք էլ կարողանում դիտել, մեկնաբանել։ Շատերը լսում են, մտածելով որ նայելու բան չկա, բայց չէ, նայելու բան կա։ Ահա, դուք նայելու բան ապահովելու համար Արաղազարյան այս անգամ հակել իր թզերով Տաբատը, իսկ դուք շարունակեք նաև բաժանորդագրվել ալիքին եւ սեղմել լայքի կոճակը, որովհետեւ այդ դեպքում ալգորիթմերն աշխատում են այլ կերպ եւ ավելի շատ քանակությամբ մարդիկ կարող են դիտել այս տեսանյութը։ Անդրե ջան, ողջույն։ Ողջույն, Արա ջան։ Ինչպես ասում են, ոդկը սխերով լինի, որ ասեմ հիացած եմ, դա նշանակում ոչինչ չասեմ։ Ուղղակի այսպես բերանից բացա, որովհետև այնքան սիրուն է ամեն ինչ արված, այնքան ճաշակով է, այնքան նորովի է, չգիտեմ, ուղղակի հիացած եմ ու հուսով եմ ու վստահ եմ, որ լիքը ուրիշ մարդիկ իմ նման գալու են ու վերագտնելու են իրենց ժպիտը ու լավ են իրենց գալու, ինչպես դա արեցի ես ամիսներ առաջ ու մինչև հիմա էլ այսպես հպարտ զլիաթոք ժպտում եմ բոլոր ատամներս, այսպես չգիտեմ քանի ատամ է, շատ, բոլոր շատ ատամները ցուցադրել եմ, որովհետև դա հեղինակել է Elite Dental Group-ը ու իհարկե քո ղեկավարությամբ։ Շատ ուրախ եմ, ժողովուրդ, հիշեք, Granada Hills-ի Downtown-ում նոր Elite Dental Group, նոր մասնաճյուղ, բայց իհարկե Անդրե Էլիասյանի գլխավորությամբ։ Անդրե ջան, ուղղակի շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզանից Արա ջան, ձեր վստահության համար, ու ես է խոսք եմ տալի, որ պատրաստ ենք օգնել ու բոլորին սիրուն ժպիտ պարգևել։ Շնորհակալ եմ, չեմ կասկածում, մի վարկյան, ժողովուրդ, Chastford փողոցի վրա գտնվում Granada Hills-ում Elite Dental Group-ի նոր մասնաճյուղը, Valium եւ այս շրջանում ապրող բոլոր մարդկանց աչքը լույս թող լինի, որտեղ Glendale հասնելու էլ կարիք այլևս չկա։ Ողջույն, ես գտնվում եմ մեր լավագույն գործընկերներից Lions Partners Insurance Agency-ի նորակառույց շքեղ այս շենքում։ Այստեղ աշխատում են բազմաթիվ մարդիկ, իրենց գործի պրոֆեսիոնալներ, եւ անում են ամեն ինչ, որպեսզի ձեզ հրամցնեն ապահովագրական աշխարհի ամենալավ եւ ամենաշահավետ product-ները։ Այստեղ աշխատող մարդիկ գիտեն իրենց գործը, եւ երբ գալիս ես այստեղ, այս գրասենյակ, հասկանում ես, որ այստեղ անընդհատ գործը եռում է, որովհետեւ այստեղ անընդհատ հավաքվում են ու քննարկում են ապահովագրական աշխարհի վերջին նորույթները։ Ձեզ կարողջարկեն այստեղ թե կյանքի ապահովագրություն, թե term, թե whole life, թե առողջապահական ամենատարբեր ապահովագրություններ, եւ դա կանեն սրտացավ վերաբերմունքով։ Ես կարծում եմ ամենակարևորը դա է։ Վստահեք Lions Partners Insurance ապահովագրական գործակալությունը այնպես, ինչպես դա արել եմ տարիներ առաջ ես, եւ չեմ զղջում։ Եվ հասկացեք մի բան, կյանքի ապահովագրությունը պետք է նախ եւ առաջ ապրողներին, եւ դա դադարեք մտածել, որ այն կարևոր է միայն մահից հետո, եւ ապահովագրեք ձեր կյանքը, երբ երիտասարդ եք, արեք դա մեկ օր շուտ։ That nothing in life is worthwhile unless you take risks. Amex Motors, good vibes all the way.